Pari lui, pari lui Shrek. Ai sinqë të Tesa arruin e Alova këtëra kitëse më madrit. në acelo, barev lusin e gjem, barev sireli e rusta ditohner, barev hamajnë ashkarin, urahe vërmenk me asinen, kiq arraqi arke Tesa Alova këtë në ditecink, jas ishe si një shpesin s'paratrecin, urahaca vë lusin e në zes të rekacrec, në haqetrani o aram, Ora më Khaçatryani, ora më Petri i voroshman masin. Իրականում ես կարծում եմ նաև Աննայի հարցազրույցը ընթերցեցի այս թեմայով, որտեղ շատ հանգիստ, հանգամանալից, ճիշտ իր քայլը բացատրել է աղջիկը եւ նաեւ վստահ եմ Արամը եւ ես նու ակնհայտ են ինչ կարող է բերել, հա, հետաքրքրություն կարող է բերել, ոգևորություն, նոր շունչառություն այս մարդկանց կարիերայում։ Հուսանք, հետևենք, բարդ է մրցակցությունը այդ ոլորտում եւ լավ լուրերի սպասենք նրանցից։ Իսկ ինչ վերաբերում է մեզ այս ամռան, այսօրն էլ ձեզ հետ փորձելու ենք հաճելի անցկացնել, որքան որ դա հնարավոր է։ Լավ երաշխություն առաջարկեցին։ Գոնա քիչ առաջ Ստիվեն Թեյլորի նոր տեսահոլովակներ Aerosmith-ի առաջատարի, այսպես դինոզավրի պես որոշ կերպարներ շարունակում են ապրել։ Մենք էլ ենք գրեթե մոտենում այդ շրջանին, բնականաբար, բայց դեռ չէ։ Նրանք արդեն վաղուց դինոզավր են եւ շարունակում են ստեղծագործել, ուրախացնել մեզ իրենց օրինակով, հույսներ շնչել, որ ամեն ինչ այդքան արագ չի ավարտվում։ Իսկ այսօր հուլիսի 7-ն է։ Առաջարկում ենք ձեզ ծանոթանալ օրվա նշանավոր իրադարձություններին, բայց մինչ այդ ես ուզում եմ հատուկ շնորհավորել մեր ամենահավատարիմ հեռուստադիտողներից մեկին, եթե ոչ ամենահավատարիմին, ինժիներ շինարար Սամվել Քոչարյանին, որ այսօր տոնում է իր ծննդյան տարեդարձը, մաղթել նրան հաջողություններ, առողջություն, երկար կյանք, այն ամենը, ինչ որ նրա հարազատներն են այս պահին մաղթում, մենք էլ միանում ենք։ Այո, Սամվել, բոլոր հոբելյարներին ենք շնորհավորում, բայց հատկապես Սամվելին, որպես ամենահավատարիմ հեռուստադիտող եւ նրա եղբոր որդուն Արամին եւս փաստորեն երկուսը նշում են իրենց ծննդյան տարեդարձը։ Կարող եք շնորհավորել, ես դեմ չեմ, առավել եւս ես եմ որպես ինժիներ հողաշինարար, միանում եմ բոլոր բարեվախտանքներին, ձեզ ամենալավն ու բարին։ Ովքեր այսօր տոնում են իրենց ծննդյան տարեդարձը, մենք իհարկե շնորհավորում ենք Սամվելին առանձնացրեցինք նրա յուրահատուկ մոտեցման համար մեր ծրագրին, այո, բոլոր հոբելյարներին նրա գլխավորությամբ շնորհավորում ենք ու լավագույն մաղթանքներն ենք խղում։ Եվ այս պահին տեսնենք, թե ուրիշ ովքեր են հայտնի մարդկանցից ծնվել այսօր եւ ինչով է հուլիսի 7-ը նշանավոր եւ կարեւոր եղել պատմության մեջ։ 7-ն է այսօր հուլիսի։ Վիտեբսկում մեկնարկում է Սլավոնական շուկա, Սլավյանսկի բազար երկի փառատոնը։ 1923 թվականին Լեռնային Ղարաբաղի հայաբնակ մասից կազմվեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը՝ Խանքենդի կենտրոնով, որը հետագայում վերանվանվեց Ստեփանակերտ։ 1983 թվականին Ուիմբլդոնի մրցաշարում 17 տարեկան Բորիս Բեքերը դարձավ ամենաերիտասարդ հաղթողը։ 1983 թվականին 11-ամյա ամերիկացի աշակերտուհի Սամանթա Սմիթը ժամանեց խորհրդային միություն։ 1990 թվականին առաջին անգամ եթեր հեռարձակվեց Ֆորտ Բոյար հեռուստախաղը։ 1887 թվականի հուլիսի 7-ին ծնվել է ազգությամբ հրեա ֆրանսիացի նկարիչ Մարկ Շագալը։ 1906 թվականին այսօրը ծնվել է իտալացի դերասան եւ ռեժիսոր Վիտորիո Դե Սիկան։ 1907 թվականին այսօրն է ծնվել ամերիկացի գրող ֆանտաստ Ռոբերտ Հայնլայնը։ Հյուգո եւ Նեբյուալ մրցանակների դափնեկիր, ժամանակակից գիտական ֆանտաստիկայի հիմնադիրներից։ 1940 թվականի հուլիսի 7-ին ծնվել է անգլացի երաժիշտ Ռինգո Ստարը, Բիթլս խմբի անդամներից։ 1943 թվականին այսօրը ծնվել է իտալացի կոմպոզիտոր, էստրադային երգիչ Տոտո Կուտունյո։ 1947 թվականի հուլիսի 7-ին ծնվել է մեքսիկացի երգիչ եւ երաժիշտ Կարլոս Սանտանան։ 1955 թվականին այսօրն է ծնվել հայ դիրիժոր, Հայաստանի ազգային կամերայի նվագախմբի նախկին գեղարվեստական ղեկավար, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Արամ Ղարաբեկյանը։ 1976 թվականին այսօրը ծնվել է ֆրանսիացի դերասանուհի Սեզար կինոմրցանակի դափնեկիր Բերենիս Բեժոն։ Ներկայացվել է Օսկար, Ոսկե գլոբուս եւ Բաֆտա մրցանակների։ 1976 թվականին այսօրը ծնվել է հայ քանդակագործ, գեղանկարիչ, հայ մեծանուն բանաստեղծ Հովանես Շիրազի կրտսեր որդին Վանանդ Շիրազը։
Վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, մեծ ուրախությամբ հատկապես Լուսինեն եւ մենք շարժվում ենք առաջ ամառային այս հրաշալի օրը, բնականաբար ձեզ հետ կիսելով։ Լուսինեն խոսում էր քիչ առաջ, որքան լավ է, որ մենք ամեն օր աշխատում ենք ու միշտ լավ կներ, որ ընդհանրապես ամեն օր ամառվա, ընդհանրապես արձակուրդ էլ չունենայինք եւ միշտ աշխատենք։ Ես նրան թախանձագին խնդրում եմ մարդ լինել եւ մի փոքր մտածել արձակուրդների մասին, որոնք լինելու են ապագայում։ Մի քիչ հանգստանալ։ Ես լուրջի մաունից ասեմ, թմրանյութի պես բան է դարձել ամեն օր շտապել աշխատանքի 6 տարի շարունակ ու սպասել ձեզ հետ այս ժամերը անցկացնելուն։ Երկու օր եթե չտեսնենք ձեզ, հաստատ սկսում ենք կարոտել։ Ժամանակն է ներկայացնել մեր հյուրին, պատրաստ ես։ Այո։ Երկերի հեղինակ Վարդուհի Խաչատրյան, բարև ձեզ։ Կարճ, կոնկրետ։ Այո։ Վարդուհի ջան, բարով եք եկել։ Դուք ինչու՞ չեք հանգստանում։ Լավ, մենք հասկացանք։ Ինչու՞ չեք գնացել որևէ ծովափ, որևէ հանգստյան տուն, ասեք մեզ հենց հիմա։ Մոտ ապագայում կորոշեմ հանգստանալ, բայց հիմա դեռ աշխատանքային գործունեությամբ եմ զբաղված։ Դժվար չէ, հուլիսի է, շոկերին աշխատել, մտածել եւ այլն, երբ որ տեսնում ես, որ օրինակ Լուսինեն դրա համար տրտընջում էր քիչ առաջ, տեսակ, բոլորը հանգստանում են, իսկ ինքը ստիպված է աշխատել, երկի հեղինակը ամռան շոկին երկեր ստեղծագործվում է, թե ոչ, թե շոկը դա խոչընդոտ է։ Ոչ, շոկը չի կարող խոչընդոտ հանդիսանալ, միշտ էլ ստեղծագործում է երկեր հեղինակը, որ ժամանակն է լինի ստեղծագործում է։ Գիշեր ցերե։ Մի րոպե, կարող եք ստեղծագործել։ Օրինակ գիշեր է, տոթ է, քամի չկա, բոլորը քնել են տունը, ու դուք տանջվում եք, ու դուք չեք գնում այս քունը չի տանում։ Այն կողմ, այ, ու այնտեղ աստղերից ինֆորմացիան գալիս է, որտեղ եք գրում ժամանակակից երկահանների հեռախոսի մեջ են գրում, թե թուղթ ու գրիչ ունեք ձեռքի տակ։ Այդ պայն, որը որ կպատահի, այդպես էլ անում են։ Եվ այսպես պատմեք ձեր ճանապարհի մասին, որը անցել եք, հետո կհասնենք այսօրվա օրին։ Երբ եք սկսել գրել երգեր, ում համար եք գրել երգեր։ Ճիշտն ասած, մի քիչ կկրկնեմ, որ ասեմ, դպրոցական տարիներից ես այսպես ասեմ, սկսել եմ ստեղծագործել։ Դպրոցում ինչ միջոցառումներ որ լինում էր, եւ սցենարները, եւ երգերի բարերը, եւ երաժշտությունը ես էի գրում։ Ակտիվիստ էիք այդ առումով։ Այո, այո, Վերջին զանգի բոլոր երգերն էլ, բանաստեղծություններն էլ, այդ պատասխանատվությունը ես իմ ուսերի վրա էի վերցրել։ Ես 2001-2002 թվականին արձագանք ստուդիայում իմ հեղինակային առաջին սկավառակը թողարկեցի 10 երգից բաղկացած։ Եվ ովքեր են երգում այդ երգերը։ Այդ երգերի կատարողը ես եմ։ Ես ինքս կատարեցի, այո, երգում եմ։ Ես ինքս կատարեցի եւ Սիրո Անուշներ խորագրով այդպես թողարկվեց իմ առաջին հեղինակային ձայնասկավառակը։ Հետո Սիրո Անուշներ երգի ման վրա նկարանվեց նաեւ տեսահոլովակ։ Տարիների ընթացքում որոշեցի, որ ինչու չէ, նաև կարող են իմ երգերը կատարել մեր մյուս երգիչները։ Ինչու՞ ոչ, թող կատարեն։ Իհարկե։ Ահա։ Ես ստեղծագործում եմ տարբեր ոճերում, տարբեր, այսպես ասած, եւ մանուկների համար եմ գրում, եւ պատանիների, եւ մեծահասակների։ Մինչև եթերը մենք զրուցեցինք, ոչ մի վատ անուն չեմ լսել դեռ, ընդհակառակը ոգևորող անուններ։ Արևների համար։ Այո, Արևների համար եմ գրել։ Արևիկների համար։ Հանրային ռադիոյի Արևիկ անսամբլի համար։ Մեր զինվոր տղերքի համար։ Այո, իհարկե, զինվորի մասին բոլոր երգերը կատարում է Պաշտպանության նախարարության զորական անսամբլը։ Հայ զինվոր երգս պատրաստ է, արդեն վաղուց կատարում են։ Մոտ օրերս ուզում եմ հայոց բանակն էլ արդեն կյանքի կոչել, հայոց բանակ վերնագրով մին երգ ունեմ, ուզում եմ իրենք կատարեն դարձյալ։ Այստեղ մի վարքյան ընդմիջում վերցնենք, ուղղակի չեմ արտահայտել դրա մասին, կապ չունի մեր թեմայի հետ, բայց հայ զինվոր ասիկ երգ ասացիկ Բեթհարթի համերգի ժամանակ, հայտնի երգչուհի էր, որ եկել էր Հայաստան, մի տարօրինակ բան տեղի ունեցավ, դե երգչուհին չգիտեր, որ այս պայեն մարզահամերգային համալիրը պատկանում է պաշտպանության նախարարությանը, եւ այնտեղ շատ զինվորներ կան, պարզվում է բեքսթեյջում, այսինքն Վիետնաբեմում փորձի ժամանակ զինվորական հագուստով ինչ-որ մի տղա է գալիս, սկսում է նվագել, նա ապշում է, որ այս զինվորականը որտեղից էստեղ, ոնց է նա կարողանում նվագել եւ այլն, ու համերգի կեսին այդ ռոք հոգով տրամադրված հանրությունը, այսպես լարված ու էմոցիոնների մեջ, հանկարծ Բեթհարթը հրավիրում է լուրջ-լուրջ ներկայացնում ինչ-որ մարդկանց, ես գիտեմ, ասենք, լավ, տպավորված պետք է լինի Գոր Սուջանով, կանչում է Գոր, տեսնում ենք մեր զինվոր տղաներն են, ու Երևանի սիրուն աղջիկն են երգում,
Դա տարօրինակ զգացողություն էր, կոնտեքստից ընդհանրապես դուրս էր, բայց մարդիկ այնքան բարի ու դաստիարակված էին, այնքան կիրթ մասը էր, որ նրանք այդ երգն է երգեցին, Բեթհարդն էլ ամուսնու հետ միասին Երևանի սիրուն աղջիկ երգի ուղեկցությամբ տանգո էր պարում ու զինվորական տղաները երգում էին. Վերադառնանք զինվորականներին և շարժվենք առաջ, Էլում համար եք գրել, նաև ժողովրդական երգերի կատարողների չէ, որտեղ Մրոն նշեցիք, Ասոյին։ Այո, Մրոն արևների հետ կատարում եմ երգը, Արսեն Գրիգորյանի Ասոյին եմ տվել մի երգ, Այդա Սարգսյանը ունիմ երգերից, պատրաստման փուլում է, դեռ ընթացքի մեջ է։ Ում չեք տա երգ ոչ մի գնով, եկեք հետաքրքրացնենք մեր զրույցը, որ այսպես… Ով ձեզ այնքան դուր չի գալիս, այնքան դուր չի գալիս… Ճիշտն ասած, ես չեմ ուզում անուններ ասել… Ազգանուններ ասել… Ազգանուններ էլ չեմ ասի, բայց ում որ չեմ տալիս, ուրեմն նրան չեմ հավանում… Ահա… Ում հավանում եք միանգամից առաջարկում։ Հա, ես Լուսինե ջան, որ երգը գրում եմ, արդեն պատկերացնում եմ, ով կարող է լավ կատարել, ինձ համար շատ կարևոր է, որ երգը անաղարթ հնչի։ Լավ, իսկ այնպես ինչպես պատկերացնում եմ, ուզում եմ այդպես երգչի շորթերից իմ երգը հնչի։ Իսկ շարունակում եք արդյոք ձեր գրած երգերը դուք ինքներդ կատարել, թե արդեն այդ փուլը ավարտել եք եւ հիմա ուղղակի ուրիշների համար եք երգել։ Չեմ ավարտել, ճիշտն ասած, շատ եմ ուզում ես ինքս էլ կատարել, բայց դա մի քիչ բավականին բարդ process է, ֆինանսական խնդիրների հետ կապված։ Կփորձեմ հաղթահարել ինքս էլ ձայնագրել, նոր երգերով հանդես գալ։ Ֆինանսական խնդիրները ստացել։ Այո, պարզ է, որ պաշտպանության նախարարության նվագախումբը կատարում է բանակային զինվորի հետ կապված այսպես ստեղծագործություններ, բնականաբար հայրենասիրական, ժողովրդական երգիչները այդ ուղղվածության, ամեն մեկը ունի իր ուղղվածությունը, իսկ դուք որ ուղղվածության երգերն եք կատարում։ Ճիշտն ասած, ինձ մոտ ավելի շատ հայրենասիրությունն է։ Իս մոտ հայրենասիրությունը իր խորը արմատները այնպես ամուր ունի, որ չեմ կարողանում դուրս հանել, այսպես ասած։ Որտեղից էք արմատներով։ Արմատներով Վալաշկերտից։ Ահա։ Հայրենասիրական թեման նաև ինձ համար այսօր շատ արդիական է, որովհետև մի տեսակ այս ներքաղաքային կյանքում կատարվող իրադարձությունները իրենց հետքը թողնում են, հատկապես մանուկների համար եմ ասում։ Մի փոքր այսօր մեր շոու բիզնեսում խառնաշփոթը շատ է։ Այսօր ոճերը խառնված են, կարելի ասել, ամեն մեկը երգում է ինչպես կարողանում է, ինչ ուզում է։ Ես ավելի շատ մանուկների համար հատկապես գրում եմ հայրենասիրական երգեր, որպեսզի նրանք ավելի շատ սիրեն մեր հայրենիքը, մեր ազգային արժեքներից չհեռանանք, ինչքան հնարավոր է պահպանենք։ Սա անդադ մի գուցե կրկնվող արտահայտությունը, բայց իրականում հա, կարևոր, շատ կարևոր գործունեություն է, որը պետք է ծավալել, կաթիլ առ կաթիլ անդադ գան նոր մարդիկ, ովքեր չզլանան նոր սերնդի համար իրենց գործանել։ Այդ երգերը, որ ստեղծում եք, ափսոս պատկերացում չունենք, չենք լսել, երեխայի համար երգ ստեղծելը ավելի ուրիշը, մի գուցե ավելի բարդ է, ոնց ընտրել խոսքերը, ոնց ընտրել այսպես կատարման տարբերակը, որ եւ որ հասկանալի լինի, եւ որ եւ մանկական լինի, որովհետեւ նրանք դեռ մանկությունն են իրենց ապրում, մանկության տեսանկյունից մանկական հայացքով սիրել երկիրը, ոնց կարելի։ Երեխաների համար երբ երգեր եմ գրում, ես երեխայի աչքերով եմ նայում ամեն ինչին։ Մի պահ մանկանում եմ, ինձ պատկերացնում եմ մանուկ հասակում ու ուզում եմ տեսնել, ինչը երեխային ավելի դուր կգա, ավելի հետաքրքիր կլինի, ինչպես նա կպատկերացնի իր հայրենիքը։ Հայրենիքի համար, եթե ես փոքր ժամանակ երգեի, ինչպես կերգեի, այդպես եմ պատկերացնում։ Երեխաների համար երգերը ես գունեղ երանգներում եմ տեսնում, նրանց աշխարհը մի փոքր այլ է, նրանք ուրիշ ձև են ընկալում ամեն ինչ, ավելի բարդ է, բնականաբար ավելի բարդ է։ Իսկ այդքան երգեր եք գրել, արդյոք ունեք այդ երգերի մեջ ձեր ամենասիրելին, որ այդ երգը հատկապես առանձնացնում եք, յուրահատուկ հոգեվիճակում եք գրել ու հենց հիշեցնում են ձեր գրած երգերի մասին, միանգամից հիշում եք այդ։ Հիմա դա նույնն է կասի, ոնց որ ասես, որ երեխայի տես ամենից շատ սիրում։ Ճիշտ է, երեխաներն էլ զավակների նման են, բոլոր երգերն շատ եմ սիրում, բայց դուք էլ կհակադարձեք, ուրիշ հարց կտաք։ Հիմա Սամվելիկին եք շատ սիրում, թե Միկային եք շատ սիրում։ Լավ, խնդրեմ։ Ձեր հոգա անտանը։ Բնականաբար կան երգեր, որ ավելի մեկը մյուսից մի փոքր, չեմ ասում, շատ մի փոքր կարող է շատ սիրել։
Ամենասիրելի երգերից մեկը։ Ամենասիրելի երգերից մեկս, մեկը դա Հանրային ռադիոյի Արևիկ անսամբլի կատարումն է, շատ-շատ եմ անվանում։ Իսկ դուք կերգեք, որպեսզի մենք լսենք, պատկերացում ունենանք ձեր երգերը։ Ուզում եք մեզ սովորեցրեք, մենք կդառնանք անսամբլ, գոնե կրկներքի ժամանակ։ Կրկներքը մեծ սիրով կերգեմ։ Ասեք, ո՞նց է կրկներքը։ Հայաստան է վերնագիրը, հայրենիքի մասին է։ Ես կրկներքը երգեմ, արդեն դուք պատկերացում կկազմեք ինչպիսին է երգը։ Հայաստանն է մեր տունը, մեր հայրենի օրանը, հավատում ենք կգա օրը, տուն կդառնան բոլորը, հավատում ենք կգա օրը, տուն կդառնան բոլորը, Արարատ լեռան լանջին կպարենք մեր քոչարի, Արարատ լեռան լանջին կպարենք մեր քոչարին, Ես արդեն պատրաստվում եմ շարունակ։ Ունի մեջ ենք դում։ Այդ հեյ ասելն էլ հենց չի է, պետք է կարողանաս խրող տրամադրությունը տալ։ Կարծում եմ, որ ձայնագրված տարբերակով լավ տրամադրություն ստեղծող երգ է։ Իսկապես երգորդիքավորումն է շատ լավ արված եւ կատարումը եւ բեմականացումը, իրենք այս երգը բեմականացրել են, այսպես ասած։ Ինչ ծրագրեր ունեք դուք։ Մենք հիմա որ այսպես ձեզ բաց թողնենք, ձեր կյանքը շարունակվի, այսօր որ գնաք երգ գրելու եք, ինչ եք անելու, համերգ ունենալու եք, մի քիչ դրա մասին էլ հասցնենք խոսել, հետո կասեք եկա այդ շատախոս ժակը խոսեց։ Չէ, ժակ ջան, շատ հաճելի է, շատ լավ ես խոսում։ Ինչ ասում։ Ահա, պապանձվում եմ, երկու րոպեն ձերն է, ինչ ծրագրեր ունեք։ Երգ գրելը, գիտեք, ինստինկտյան է ստացվում, եթե ես չեմ որոշում երբեմ երգ գրում։ Կարող է երթուղային տաքսիում լինեմ ու մուսաս գա։ Այդ ժամանակ ես պետք է ստիպված սկսեմ գրել։ Ահա, շատ լավ է։ Եվ հիմա գնալու եք գրեք երգեր, իսկ համերգ կամ որ։ Համերգը մուսայով չէ, համերգը մասայով է, որին պետք է։ Իհարկե, բնականաբար համերգին պետք է լավ պատրաստվել։ Համերգ կլինի, չեմ կարող ասել երբ։ Ահա։ Չեմ ուզում կոնկրետ ասել երբ կարող եմ դա անել, բայց դա իմ միակ նպատակն է, այսպես ասած, որ լինի իմ համերգային հեղինակային երեկոն։ Որ մյուս երգիչները երգեն նաև ձեր երգերը։ Եվ ես, եւ բոլոր այն երգիչ երգչուհիները, համույթները, ովքեր կատարել են իմ երգերը, այո, մի հարկի տակ ներկայացնենք իմ բոլոր հեղինակային երգերը այդ մտքի շուրջ, որովհետեւ անհնարին ոչինչ չկա։ Ես վստահ եմ, որ բոլոր այն արտիստները, որոնց համար դուք երգերը ստեղծագործել եք, որոնք կատարում են ձեր երգերը, հաճույքով կմասնակցեն որևէ գեղեցիկ երեկոյի, որը ձեզ համար նշանավոր կլինի, որ այսքան տարիների ընթացքում ձեր բոլոր ստեղծագործությունը այսպես հավաք կհնչեն եւ դուք հպարտ ու այսպես սրտի տրոփյունով կհետևեք երեկոյին ու երկար կլինեք տպավորությունների ներքո։ Ձեզ հաջողություն ենք մաղթում։ Շատ շնորհակալ եմ։ Գեղեցիկ խոսքերի համար։ Լավ, օր, հուսով եմ։ Ուրախ եմ ծանոթանալ։ Այսօր կա ամենաուշը վաղը մուսան ձեզ կայցելի։ Շատ շնորհակալ եմ, եթե դրան կհաջորդի մասը իր։ Եթե կարելի է, ես ուզում եմ սրտի խոսք ասել։ Ես ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորին։ Հատկապես Լուսինեին։ Ձեր իհարկե երկուսիդ էլ ցանկանում եմ ձեզ անխափան եթեր, միշտ լինեք մեր կողքին, որպեսզի մեզ ուրախացնեք, այսպիսի գեղեցիկ առավոտներ պարգևեք։ Այդ խնդրումը միշտ լինեք մեր կողքինը մի անգամ էլ։ Միշտ լինեք մեր կողքին։ Միշտ մեզ հետ։ Մեր առավոտները լցնեք ձեր գեղեցիկ ժպիտներով։ Ձեզ հետ, ձեզ համար։ Եվ Կենտրոն հեռուստաընկերության ողջ աշխատակազմին, տնօրինությանը ցանկանում եմ ամենալավն ու բարին, ամենակարևորը ձեզ անխափան եթեր։ Միշտ եղեք առողջ ու երջանիկ։ Շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք այս գեղեցիկ եւ դրական էմոցիաների համար, որ դուք ել մեզ բարգեւեցիք այսօր առավոտյան։ Մեր հյուրներ կարելի երգչուհի եւս անվանել, որտեղ նա եւս կատարել է։ Հեղինակ կատարող երգերի, բազմաթիվ երգերի հեղինակ Վարդուհի Խաչատրյանը, ուրախ ենք ձեզ տեսնել, ամենայն բարիքենք մաղթում։ Մենք կհանդիպենք քիչ անց։ Վերադարձանք սիրելի հեռուստատողներ եւ Ջեքսավորետի նոր տեսանովակն էր մեր եթերում։ Մենք հեղափոխությունն ենք, եթե չեմ սխալվում, այդպես էր անգլերենից թարգմանվում նրա երգի կրկներքը։ Հաճելի էր լսել։ Այո, նա ընդհանրապես շատ հաճելի տղամարդ է։ Ահա, Սավորետին, այո։ Իսկ հիմա մենք ունենք հյուր բարեկամներ եւ մեր հյուրը պատմելու է այն բանի մասին, որ նույնիսկ ամռան շոկին երեկոյան
բալետի նվիրալները, իսկական արտիստները չեն տրտընջում։ Նրանք եւ մտքեր են նոր հղանում, եւ այդ մտքերը իրականացնում են, առավել եւս այդ ամենից հետո կարևոր է այդ ամենին ներկա լինել, իսկ դա լինելու է երեկոյան ժամը 19-ին, այսօր, այո, ներկայացնենք մեր հյուրին։ Մեղապարտ կրքեր, ներկայացման բեմադրիչ և լիբրետոյի հեղինակ Ռիմա Պիպոյանը։ Բարև ձեզ Ռիմա, բարև ձեզ, բարի լույս, շնորհակալություն հրավիրելու համար։ Շոք է, ոնց եք դիմանում, ոնց եք այսօր, այսպես պատրաստվում երեկոյին արտիստների ստեղծագործական, այսպես ենտուզիազմին, չի խոչընդոտում ամառը։ Լավ ասացիք այդ ստեղծագործելու պահը, նույնիսկ այնքան ենք մտած ներկայացման մեջ հիմա, որ շոքը նույնիսկ չենք էլ զգում։ Շատ կարևոր է դա։ Եվ այսպես երեկոյան ժամը 7-ին պրեմիերա, կա իհարկե սրտատրոպ սպասելու լարվածության հուզմունքի պա, տեղափոխվել էր օրը մի քանի անգամ, կարծես թե հա թե ինչ որ զբաղված եք, մենք պետք է ավելի վաղ հանդիպենք, ուղղակի այսօր ստացվեց։ Այո, մեր զբաղվածությունը բավականին շատ էր, օրը չենք տեղափոխել, միշտ 7-ին էր եղա, այո, մեր հանդիպման օրն էինք ուղղակի։ Այո, այո։ Շատ պատասխանատու պահ է այսօր, որովհետև կարծես խաղացանկային ներկայացումների մեջ առաջին անգամ է, որ այսպիսի ժամանակակից բալետային ներկայացում կլինի։ Արտիստները 4 հոգի մենապարողներ են լինելու, գլխավոր դերում Մարիա Դիվանյանն է, ում 25-ամյա բեմական գործունեությունն են կարծես նշում բեմում այսօր, եւ երեկոն կազմած է լինելու երկու բաժնից։ Առաջին բաժնում լինելու է պրեմիերա Մեղապարտ կրքերը, որի բեմադրողը եւ լիբրետոյի հեղինակը ես եմ, եւ երկրորդ բաժնում կլինի Մավրի Պավանան, Շեքսպիրի Օթելոյի հիման վրա է բեմադրվել, Խոսե Լիմոնի բեմադրությունն է, մոտ 60 տարվա այն առաջին հիմունքներն են լինելու մոդեռնի, հա, կտեսնի հանդիսատեսը մեր, եւ խմբագրումը Նատալիա Ռիժենկոյինն է։ Դա երկրորդ մասում։ Երկրորդ մասում, այո, երկրորդ մասում, որը վերականգնված ներկայացում է։ Այսօր ունեն հնարավորություն դիտելու պրեմիերա եւ վերականգնված ներկայացում։ Այո, այո։ Ես այսօր մի տեսակ կգնայի, գիտես։ Նա մի տեսակ այսօր կգնար, այսօր կարելի է գնալ հոգի տծրու բալետով, թռիչկով, երաժշտությամբ։ Ում հետ ես աշխատում։ Բայց դու քրավիրա տոմս է տվել։ Ես մեծ սիրով։ Ա, դուրս քրավիրա տոմս եք վերել։ Շնորհակալ ենք շատ, եւ այսպես մեղապարտ կրքեր, հրավիրա տոմս, հարգելի տիկին Բադալյան, հրավիրում ենք ձեզ բալետային երեկոյի, որը տեղի կունենա Սմենձյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում հուլիսի 7-ին ժամը 19-ին։ Դուք ներկա կգտնվեք եթերժակը ձեզ փոխարինի եթերում։ Խնդրեմ։ Լավ է։ Իսկ հիմա շարժվելով առաջ, ասենք, որ այս ստեղծագործության երաժշտական հիմքը Լուդվիգ վան Բեթհովենի ստեղծագործությունների հիման վրա է, հա։ Այո։ Սիմֆոնիաներն եմ ես վերցրել, տարբեր սիմֆոնիաներն են 2-րդ, 3-րդ, 5-րդ, 7-րդ, եւ օգտագործված են բոլորի 2-րդ մասերը սիմֆոնիաների։ Իհարկե գիտեք ինչու՞ն է բարդությունը, ինքը նախ սիմֆոնիաները շատ ծանր է այսօր լսել, եւ պարզ է, դասական երաժշտություն է, դասականի հիման վրա մենք փորձել ենք ներկայացնել բացարձակ նոր մոտեցմամբ, նոր արտահայտչամիջոցներով շարժումներ եւ դրանով ստեղծել ամբողջ մեր պատմությունը, մեր լիբրետոն։ Իհարկե բարդ է, մտավախություն կհանդիսատեսը կարող է չհասկանալ, որովհետեւ մենք թեման բավականին ծավալուն ենք վերցրել, սակայն լինելու են իհարկե գրքույկներ, որոնց մեջ գրված կլինեն, կարող են կարդալ։ Հուսով եմ կհասկանան։ Միշտ հետաքրքիր եղել բալետի դեռ փոքր տարիքից, երբ որ դիտում եմ, մտածում եմ, բալետում կարևոր է հասկանալ միտքը, թե ինչ են նրանք խաղում, հա, թե ուղղակի հիանալ արտիստի բալետային կարողություններով եւ ընդհանրապես վայելել երաժշտությունը։ Կան ներկայացումներ, որոնք ճիշտ նշեցիք, հիմնականում ստեղծվել են արտիստների համար, որոնք այս տեխնիկական հնարավորությունները ցույց տան։ Այդպես կան եւ ակադեմիական բալետներ, եւ ժամանակակից բալետ, մոդեռն բալետներ ավելի ճիշտ, սակայն կան բեմադրություններ, որոնցում երկուսն էլ հավասար են գնում, այսինքն եւ արտիստը ցույց է տալիս իր պարային հնարավորությունները, եւ հանդիսատեսը կարողանում է հետեւել լիբրետոյի զարգացմանը։ Իմ դեպքում կարևորը հանդիսատեսը, այսինքն երբ որ ես եմ բեմադրում,
ապրի հավասար պարող հետ, այսինքն ոնց է ինքը ֆիլմ դիտում եւ մտնում ֆիլմի մեջ, կերպարների հետ վերապրում եւ այլն։ Այ իմ նպատակը հիմնականում դա է, որ կարողանանք այնպես անել, հանդիսատեսը դուրս գալու դահլիճից միանգամից չմոռանա անձնի կենցաղային գործերին, այլ մնա ինչ-որ տպավորության տակ մի ուրիշ աշխարհում եւ այլն։ Իսկ դուք ինքդ էլ տպարում եք։ Ես սպառում եմ իսկ ներկայացումների մեջ։ Ներկա հիմնականում այս պահին ես իմ բեմադրությունների մեջ եմ հիմնականում պարում, կամ հրավիրյալ հրավիրում են ինչ-որ դերեր, այդպես եթե ինձ հետաքրքիր է լինում, ոգևորվում եմ, համաձայնում եմ։ Եթե կայծը լինում է, գնում եք եւ սպառում եք։ Այս ներկայացմանը կա՞ք որպես սպառող։ Այս ներկայացմանը միայն բեմադրող եմ որպես։ Ինձ հետաքրքիր է, ինչու մեղապարտ կրքեր, ինչն են ձեզ ներշնչել այսպիսի ստեղծագործության եւ հակիրճ այսպես բնութագիրը, հա, ներկայացման, եթե կարող եք։ Մեղապարտ կրքեր շատ պատահական են կտրել անվանումը, որովհետեւ մի անգամից պետք է ընտրենք, այդ հենց դա եկավ իմ մտքին, որ պետք է այդպես լինի կրքեր եւ այլն։ Սակայն թեման ինքը ռուսական կայսրությանն է անդրադառնում, կնիժնա տարականովա, արքայադստր տարականովա, Եկատերինա II, գրաֆ Արլով եւ այլն։ Չնայած այս ամենը դուք տեսնելու եք լրիվ մինիմալիստական ժամանակակից վիճակներում, այսինքն դուք չեք տեսնելու հենց գրաֆ Արլովի, այո, ամեն ինչ մինիմալիստական է եւ եթե մենք չտանք անվանումները, դուք կարող եք այսօրվա ժամանակի մեջ դա պատկերացնել, այո, այո, ինքը իշխանություն, ինքը գահի ձգտում եւ այլն, ամեն ինչ կա, սեր, գրքեր եւ այլն, այնտեղ քահանա, քնիչ եւ այլն, այդ ամեն ինչը կա, բայց ժամանակակից մենք ձևով ենք մատուցել։ Եթե Եկատերինայի հետ կապված այսպես թեմաները գնալով ակտուալանում են եւ ռուսական հերոստանգերություններից մեկը շատ որակյալ ֆիլմաշար նվիրեց, Անջելինա Ջոլին պայմանագիրը ստորագրել, վերջապես իր երազանքն է կատարում, ամբիցիոզ դեր Եկատերինայի դերում պիտի հանդես գա, ահա մենք էլ ունենք ներկայացում, որտեղ անդրադարձել ենք մի կայսրուհու, որը լինելով մատերով Գերմանուհի կարողացավ գալ, այսպես եւ վերցնել իշխանությունը իր ձեռքը ունենալ, շատ հետաքրքիր ու բուրըն պալատական կյանք, ու նաեւ որպես ղեկավար շատ կարևոր դերակատարում ունեցավ ռուսաց համար ընդհանուր, բայց ի՞նչն է ձեզ ոգեշնչել հենց այս թեմային անդրադառնալ, հա։ Սկզբում ես շատ ուզում էի բեմադրել Բեթհովենի երաժշտությամբ ինչ որ մի ներկայացում։ Եվ սկզբում ինչներ հետաքրքիր, լինելով գերմանացի, ինձ թվում էր, թե ես կընտրեմ ինչ որ եվրոպական, եվրոպացու գրողի պատմություն եւ այլն, լինելով գերմանացի։ Բեթհովենը։ Հա, իմ եկածան դուք եք։ Հա, երկուսով էլպես կվածվա։ Ա, չէ։ Բայց ինչներ հետաքրքիր, որ երաժշտության խորությունը ինձ տանում էր դեպի Դաստայևսկի, դեպի Տոլստոյ։ Եկատերինան Գերմանուհի։ Եկատերինա II-ը, հիմա ասեմ, ուրեմն Ֆլավինսկին նկար ունի, չէ, այդպես Արքադուստր Տարականովա, որ կարծես այդ Պետրոպավլովյան ամրոցում նա խորտակվում է եւ մահանում է։ Տեսնելով այդ նկարը, իմ մեջ մտահղացում առաջացավ, հենց այդ պատմության վրա գրել լիբրետո։ Ես ոչ թե ստեղծագրական ինչ-որ ստեղծագործություն է եղել գեղարվեստական, այլ պատմական հիմքերի վրա գեղարվեստորեն փորձել եմ լիբրետո շարադրել։ Այստեղ մեր մոտ, ասեմ, Եկատերինա II-րդ թագուհու կամ իշխակայսուհու կերպարը ընդամենը մի թագի տեսքով է։ Ամբողջ ներկայացմանը այդպիսի կերպար չկա։ Կա Արքայադուստր Տարականովան եւ կան 3 տղաներ, որոնք այդ գործը քննում են։ Այսինքն նա հայտարարել է Եվրոպայում Կնիժնա Տարականովան, որ նա է ապագա կայսրուհին, այլ ոչ թե Եկատերինա II-ը, իսկական ժառանգնա է, եւ հիմա այդ խնդիրներն են, որ փորձում են նրանից կորզել ամեն ձեւով, որ նա չի։ Լավ ժամանակներ են եղել, ինչ դասական պատմությունը միանգամից արտնանում են այդ ժամանակները, ու սերը արտնանում այդ ամեն ինչին առնչվել, երնեք ձեզ, որ ունեք այդ հնարությունը աշխարհ մուտք գործելու եւ այսպես արտնացնելու այդ ժամանակներ ու վերբերելու։ Արտիստերը ովքեր են, որ պարելու են։ Ունենք այստեղ մեկ հրավիրյալ արտիստ, Կարենը Խաչատրյան, ինձ այդ հոգևորականի կերպարը շատ պատկերացնում է, որ միայն նա կարող էր մարմնավորել, եւ հրավիրեցի իրեն, չնայած նա օպերայի բալետի թատրոնում ժամանակին պարել է որպես արտիստ, եւ ներգրաված են 3 բացի Կարենից 3 արտիստներ, նշեցի Մարիա Դիվանյանը, ՀՀ վաստակավոր արտիստուհի է, եւ Դավիթը Գրիգորյան, Գրիգոր Գրիգորյան, երկուսն 4-ն էլ մենապարող են այստեղ դուրս գալիս։
Հրաշալի, իսկ եւս մեկ ու երևի, չգիտեմ, եզրափակող հարցերից մեկը, հեշտ է այսօր բեմադրել, ներկայացում օպերայի եւ բալետի թատրոնում երիտասարդ արվեստագետի համար հարթել իր ճանապարհը։ Լավ հարցրեցիք, իրականում այստեղ շատ բարդ է ընդհանրապես ինչ որ նոր երիտասարդ բեմադրողներին հարթակ բացել եւ ազատ բեմադրել եւ դրան խանգարում են ֆինանսական միջոցները եւ շատ շատ տարբեր բաներ, սակայն շնորհակալ եմ ես ազգային մեր օպերայի բալետի թատրոնի տնորինությանը, որ համաձայնեցին եւ աջակցեցին տրամադրելով, ինքը համարվում է այսօր խաղացանկային ներկայացում եւ պրեմիերան կլինի որպես խաղացանկային ներկայացում։ Եվ շնորհակալ եմ իրենցից, որ աջակցեցին։ Եվ միշտ էլ խաղացանկում կլինի այսպես առաջին մասում մեղապարտ կրկերը, մյուս հատվածում արդեն։ Դա հստակ չեմ կարող ասել, կարող են փոփոխություններ լինել։ Այստեղ հրավիրալ արտիստ էլ ունենք, հետագայում կտեսնենք ինչպես կդասավորվի։ Կարող են անընդհատ հրավիրել։ Ինչպես կարող են ներկա լինել, սպառվելը արդյոք ապենի ինչ հրավիրատոմսերով է այսօր, թե հանդիսատեսը կարող է գնել տոմսեր։ Հանդիսատեսը կարող է գնել տոմսեր օպերայի թատրոնի տոմսարկղից եւ Tom's.am կայքից կարող են ձեռք բերել տոմսերը։ Հրավիրատոմսեր կարծես արդեն վերջացել են։ Վերջին այս նոր մենք ստացանք։ Վերջին, այո, մենք ստացանք, շատ շնորհակալ ուրախ ենք դրա համար։ Հիշեցնենք, որ այսօր երեկոյան ժամը 7-ին կամ այսօր ժամը 19-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան ազգային օպերայի թատրոնում տեղի կունենա այս հիանալի ներկայացումը Մեղապարտ կրքեր, բալետ մեկ գործողությամբ, ժամանակակից բալետ ըստ Լյուդվիգ վան Բեթհովենի երաժշտության, բեմադրիչ եւ լիբրետոյի հեղինակ մեր Ռիմա Պիպոյանո, ուզում եի, այո, հանկարծ չսխալվեի, գեղեցկուհի, այո, նա է բեմադրել, նա երբեմն նաեւ որպես պարուհի է ներկայանում, հետաքրքիր կլիներ նաեւ նրան տեսնել, այո։ Ներ առատ եւ իհարկե։ Իրենց ողջ գեղեցկությամբ եւ կարծում եմ, որ շատ հետաքրքիր է լինելու։ Դե ես ուրախ կգնանք հիմա, ես կփորձեմ նրան համոզել ինչ որ կերպ։ Գիտեք, տեսահոլովակ։ Ով ներկա գտնվի այսօր։ Ռիմային ճանապարհ ենք, շնորհակալություն, որ եկա։ Շնորհակալություն։